Հայաստանի գրողների միության լոռոբաժանմունքում նոր գրքի լույսընծայման շնորհանդես էր։ Վալերի Փիլոյանի անտեսանելի ներկայության գոյություն, Լևոն Խաչոյանի ստեղծագործությունը գրականագիտական վերլուծություններն են։ Սա Վալերի Փիլոյանի թվով 6-րդ գիրքն է, այն մոտ 16 տարվա աշխատանքի արդյունք է։ Եթե կարդում ես, մեկ էլ ժամանակի ընթացքում ձևավորվում է որոշակի ընտրություն, որոնք համապատասխանում են քո ճաշակին, քո նախասիրություններին, և բացի դրանից այն հանգամանքը, որ այսօր ֆիզիկապես Լևոն Խաչոյանի մեզ հետ չէ, դա էլ որոշակի պարտավորություն բերեց, որ խոսենք այդ մարդու գործի ստեղծագործության մասին։ Նախորդ գրքերը ևս գրականագիտական վերլուծություններ են։ Առաջինը վերաբերվում է Լևոն Շանթի դրամատուրգիային, երկրորդը և երրորդը գրական ժամանակակից ընթացքին, չորրորդը արդի հայ գրականության ակնարկներն, իսկ հինգերորդը այսօր և միշտ անվամբ կրկին գրականության, մեծամասնությունը Մաթևոսյանի ստեղծագործություններն են, ինչպես նաև արդի այլ հեղինակներ։ Եվ ոչ մեր հավերացին դելի, այն այդ հանրապետության այն ժերովներից հեղթանությունը ստեղծագործներ, ովքեր իրենց տեղ արդեն հաստատել են գրական աշխարհում։ Այս աշխատությանը, այս երկին պակասում են մի ներազական ընդհանուր մի քանի երջանոց և մի ընդհանուր եզրակացություն վերջում։ Այսինքն, եթե սա ունենար մի ներածություն և մի վերջաբան եզրակացություն տեսքով, սա ինքնըստինքյան մենագրություն է, սա մենագրություն չէ միայն այն պատճառով, որ եթե չի ուզում հեղինակը, որտի ինքը սկզբից հենց խոսում է այդ մասին։ Այս գիրքը նախատեսված է բոլոր ընթերցասերների համար, նրանց համար, ովքեր սիրում են գրքում նոր բան գտնել, առաջին հերթին իրենք իրենց, ասում է Վալերի Փիլոյանը, իսկ հաջորդ գրքի ստեղծման համար արդեն հստակ ուրվագծեր կան։ Գիրքը լինելու է ամենայն հավանականությամբ Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործությունը վերնագրով, որովհետև Մաթևոսյանի ստեղծագործությունը իմ մշտական նախասիրություններից մեկն է, ես ամեն օր եմ Մաթևոսյան կարդում, նույնիսկ այն ջերը, որ անգիր գիտեմ, բայց 36 հոդված արդեն տպագրել եմ միայն Մաթևոսյանին նվիրված, ընթացքում ինչ-որ մի բան հավաքվում ամբողջանում է օրը գա բարին հետ։ Հեղինակը գրքում գրել է. Լևոն Խաչոյանի ստեղծագործությունը շարունակական վերլուծության է ենթարկվել ու ենթարկվում է, և հայաբնակ և օտարալեզուն թերցողների ու գրականության մասնագետների կողմից։ Հրատարակվել են գրքեր, հարյուրավոր հոդվածներ, սակայն կարծում ենք ամենայական արդյունքները գրանցվելու են այնուհետ, և այդ ճանապարհին մեր կողմից իրականացվածը ընդամենը մի փոքրիկ։ Աշխին Սուքիասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթաբանակ։